Ale Barcel! Aranz Nicol Ayasta! Aranz Nicol Ayasta! Aranz Nicol Ayasta! Aranz Nicol Ayasta! Հիմա նախարարները ըստ տեղեկությունների շենքում չէ։ Մենք կարանք շարունակենք ստեղ մնալ, բայց մենք ստեղ եկել էինք շատ կոնկրետ նպատակով՝ պարզելու փաստաթղթի հետ կապված իրենց վերաբերմունքը։ Մենք գտնում ենք, որ այն խնդիրը, որ մեր առջև դրել էինք, պարզ է, ովքեր են իրանք, թող նախարարության բոլոր աշխատակիցները հստակ արձանագրեն, որ իրենց ղեկավարները կողմ են Ալիևի ու Նիկոլի ծրագրին, այն հայրենադավ ծրագրին, որ ուզում են երկին ու պետականությունը տանեն կործանման, իրանք կողմ են, որպիսի Արցախը մնա Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Ժորժան, կարող ենք շարունակել, բայց այլևս այն նպատակի համար, որ ստեղ էինք, ակնհայտ է, թող սեն շարունակեն ոստիկանների թիկունքում թաքնվելով, տարբեր զորքերի հետևում թաքնվելով, այս երկար չեն կարող, այս ճանապարհը երկար շարունակել չեն կարող, այս հենց հետապնդելու ենք, մեր խոսքը ասելու ենք ու շարունակելու ենք, ուրեմն ոնց որ պայմանավորվել ենք, առաջիկա 4 օրերի ընթացքում բոլորի դիմակները պետքա պատրենք, այսենց պետքա փախտեն, պախկվեն, որպիսի որտեղ չեն կարողանում այս հարցերի բացատրությունը տալ։ Այժմ առաջարկում եմ բոլորով հավաքվենք, շարունակենք մեր երթը ճանապարհին, կտեսնենք որտեղ ինչ ենք միասին անում։ Պատրաստ եք։ Բինդե։ Միատ բրուսները բարձր։ Առանց Նիկոլ Հայաստան։